Խորհրդարանը, նոր խորհրդարանը արդեն 4 ամիս է գործում է, բավարար է, ո՞նց է գնահատվում այդ աշխատանքը։ Գիտեք, խորհրդարանը միասնական մարմին է, եթե խորհրդարանի մասին ենք խոսում, սենց հայտարար խորհրդարան մենք չենք ունեցել։ Այս ու կերսեն ասեց այսպիսի այլու խորհրդարան։ Դե հա, պարզ է, որ ասել, նույն բանը չի ասել, ինչ որ ես եմ ասում, բայց այսպիսի խայտարակ խորհրդարան չի ունեցել, այսինքն ինչով է խայտարակ, խորհրդարանը պետք է կապ ունենա քո երկրի ներքին և արտաքին քաղաքականության հետ, այնքանով, որ լինի դրա ներկայացուցչական մարմին։ Այսօրվա խորհրդարանը, մի հատ տեսեք, հենց ինչ օրենքներ է ընդհանրապես քննարկել, ընդունել, ինչ կապ ունեն այդ օրենքները մեր երկրի կենսական խնդիրների հետ։ Ոչ մի, ոչ մի կապ չունեն։ Սուրջ Մահամերց հիվանդը, որ նրան պետք են վիրաբույժներ, չգիտեմ, տարբեր մասնագետներ, մենք ատամնաբույժին բերենք, ասենք արի այդ Մահամերց հիվանդին բույժին։ Ես է խորհրդարան։ Ընդդիմությունը։ Ընդդիմությունը այդ գույություն չունեցող օրակարգերի մեջ կամ արհեստական այդպես կարճատև ինչ-որ շեղող հարցադրումների հարցերի մեջ, քննարկումների մեջ, փորձում է անընդհատ ուշադրությունը վերադարձնել կենսական խնդիրներին։ Սրանք հենց տեսնում են, որ կենսական խնդիրներին ուշադրություն կա վերադարձնել, նույն խորհրդարանում ստեղծում են ժողովրդի լեզվով ասած դեպոշ։ Հրահրում են ինչ-որ մի բան խառնաչփոթ, որ այդ հարցը արդեն ոչ արդեն գտել են, այո, նրանք մեր պետք։ Հետո ապա ի՞նչ անել, շարունակել էսկեպ։ Ոչ, իհարկե էսկեպ շարունակել ու հասարակությունը աստիճանաբար պատրաստել, աստիճանաբար է, որ ասում եմ, այդ շտապողականության մեջ եմ ասում, աստիճանաբար պատրաստել են իրավիճակին, որ մարդկանց մեծամասնությունը հասկանան, ինչ էլ որ անեն հասկանալով, ընդող մարդիկ վեր կենան ընդդիմության, ասեն արգելի ընդդիմություն, դա ինչ որ ասում ես ճիշտ ես ասում, բայց մենք ուզում ենք գնանք նրանք, թողեք ծնանք մեզ տանեն նորմալ ակուրատնի մահավան ճանապարհով, դա այդ ժամանակ ասենք մեզ ընդդիմություն պետք չի, մեզ ընդհանրապես այս ամեն ինչը շատ նորմալ է, ընդդիմություն գնալու համար զբաղվում ճարի, մենք այս սրանց հետևից գնալու ենք դեպի անդունդ։ Այդ ժամանակ հասկանալի կլինի, ասում դա որ ասում հիվանդը եթե չի ուզում ապրի, ոչ մի բժիշկ չի կարելի ապրել։ Հիմա եթե հասարակության մեջ այն ամենանիվ առողջ ուժերը շատ են, իսկ ես հավատում եմ, ես տեսնում եմ, որ այդ մարդիկ շատ են, այդ մարդկանց մեջ պետք է ամբողջությամբ այդ մոտիվացիան ինչ որ մի բան անելու, մոտիվացիան արտնասնել, իրանք էլ պետք է հասկանան, թե ինչի համար են անում և ինչ նպատակով եւ վերջում ինչ են։ Վերջում մարդիկ մի անգամ իրանք հասկանում են սխալվել են աստուծո թվականին, հիմա չեն ուզում երկրորդ անգամ սխալվել։ Հետևաբար ընդդիմությունը անընդհատ բոլոր հնարավոր ամբիոններից, ազգային ժողով կլինի, լրատվամիջոցներ կլինեն, միջոցառումներ կլինեն, փողոցային միջոցառումներ կլինեն, բոլոր հնարավոր ամբիոններից անընդհատ մարդկանց բացատրի այն ամենապարզ, ամենահասարակ, ամենահասկանալի եղանակով, որ հարգելիներս, մեզ բոլորիս, բոլորիս միասին, այստեղ նաեւ չի, որ մեկը փրկվելու է, մյուսը չի փրկվելու, բոլորիս սպառնում է գոյաբանական խնդիրը, սրա լուծումը քաղաքականության մեջ է, սրա լուծումը սենց ասած օրինապաշտ քաղաքացին չի, սրա լուծումը կոռուպցիան կամ չկոռուպցիան չի, սրա լուծումը լավ կամ վատ օրենքը չի, սրա լուծումը քաղաքական որոշումներն են, քաղաքական կամքն է, որ սրանք չունեն և առաջնորդվում են ուրիշ պետությունների թելադրած օրակարգերով, որպես կանոն ոչ բարեկամական պետությունների։ Շատ լավ, պաշտպանության նախկին նախարարը կալանավորված է, հետո հապարտամիջոցը փոխեցին, դուք համակարգում աշխատել եք, ինչ կասեք այս երևույթի մասին։ Իսկապես նորից զբաղեցնում է հանրությանը Նիկոլը, որ ասելով տեսել կամ մեղավորներ պատերազմի, չգիտեմ ինչ, թե ինչ-որ բան մեզ չեն կիսում, թե այն ամենանի շանտաժի լեզուն է աշխատում, գիտեք նա տխմարագույն ինչ-որ բանով հանդես եկավ Տոնոյանը, ինչը տեղի ունենում։ Եվ նաև ընդհանրապես պաշտպանության նախարարության այդ մի օրում չձևավորվեց էլ, և ողորմելի կեցվածքը և վիճակը Նիկոլին ընդունելը, և մինչև հիմա կարծեմ Մոսես Հակոբյանից բացի առանձնապես բան չլսվեց, հա, թե ինչ շրջանական պլանը իրականացվել։ Անձամբ իմ համար, նու այդ հարցին ես ժամանակին մի անգամ անդրադարձել եմ, չեմ ուզում շարունակել, անձամբ իմ համար
վերջին գոնե 1.5 ամիսներին շատ ավելի մեծ ուշադրության առարկա է համաշխարհային զարգացումները, որոնք որ ածանցյալ կերպով մեզ այսպես թե այնպես անդրադառնալու են. Ռուս-ամերիկյան նոր լարումները, ՆԱՏՕ-ի լայնումը, ռուսական կարմիր գծերը, պարսկական կարմիր գծերը, Չինաստանի տնտեսական և կոմունիկացիոն քաղաքականության հեռանկարները, որոնք բոլորը այսպես ուղիղ իմաստով Հարավային Կովկասով անցնում են, շոշափում են, իսկ Հարավային Կովկասում ամենաթույլ, ամենաանօգնական և ամենանվաստ վիճակում Հայաստանն է գտնվում, որպես կանոն տուժվում են ամենաթույլերը։ Կյանքում էլ այնպես չէ, միշտ թույլն է տուժվում, որը պաշտպանական և քաղաքակիրթ աշխատանքի և այո, և գաղափարը չունի և առողջությունը չունի և բանը չունի, հնարավորությունը չունի, միշտ այդ մարդիկ են դուրս։ Նույնը հիմա այսօր Հայաստանը այդ վիճակում է գտնվում։ Եվ հիմա թե այնտեղ ում կդատեն, ով ամեղավորով չի մեղոր, այլևս իմ համար Վախվորած, ամեն մի գործողությունը արժեցել է հայրենիքի տարածք ու հազարավոր կյանքեր նշանակում։ Այդ է Տոնոյանին ասենք, մնացած գեներալներին էլ ասենք, իմ համար անկեղծ ասեմ ամոթել, որ մենք այսպիսի գեներալներ ունենք, ես չէի պատկերացնում, բայց ինչևից է, դա յուրաքանչյուրը թող իր խղճի առաջ ինքը իր պատասխանը։ Չէ, պետք է օրենքի առաջ ես իշխանության մեր պարտադրանքով հրապարակային ու այս հարթակներում ամեն օր հնչեցնելով։ Մենք մինչև այս իրավիճակից դուրս չգանք, մինչև Հայաստանում չգան նորմալ իշխանություններ, ովքեր գիտեն ինչպես, ինչ և ինչի համար և ինչ եղանակներով պետք է և ներսում և դրսում կարողանան Հայաստանը նորմալ տեսքի բերել, կարգի բերել պետությունը։ ՀՀՇ-ական Թյուրի մածության թափթփուկների և Նիկոլի թելադրանքով օրվա թեմա 12 տարի խեղտեցին ողջ հասարակություն ու պետությունը, միատ մարդի մեկի թեմայի տակ, ճիշտ է։ Այո։ Հա, դե այո, բայց այդ թեմայով։ Եվ ինձ ավելի շատ նորից եմ ասում, հետաքրքրում են ամիջական սպառնալիքները, որոնք որ մեր պետության, մեր ժողովրդի գլխին կախված են։ Ինչ վերաբերում է, թե մարտի 1-ը կամ մնացած բաները, այո, հենց քարոշչական տեխնոլոգիաներով սրանք կարողացել են տասնյակ տարիներ թունավորել, բայց կան ուժեր, որոնք որ քայքայիչ են, կան ուժեր, որոնք որ կառուցողական են, կառուցողեր, հիմա ես այդ քայքայիչ ուժերի չեմ ներկայացնում։ Իրականությունն ասեք, ինչ արե Տոնոյանը, թող դատարանն ասի, Արցախի պաշտպանության նախարարը, ինչ, թող դատարանն ասի, Արցախի պաշտպանության նախարարը, ով է Արցախի պաշտպանության նախարարը, երեխե, Ջալալը, հա, Անջելա ջան, թող դա դատարանն ասի, քանի որ գտնում է դատարանը, դե հիմա իրանք չէի սպասում մարդի մեկը դատարանը, իրանք շտղում էին ՀՀՇ-ը, ասան իրանց նպատակին, ինչ դատարան, այս մարդիկ նստած են, դատարանն ասելա, հենց փորձեցին քաղաքականացնել Դավիթ Տոնյանի ձերբակալման փաստը, մենք անդրադարձանք։ Հիմա քանի որ միայն իրավական դաշտում է և սրանք առայժմ չեն դարձել։ Ո՞ր իրավական, Նիկոլ իրավական դաշտում։ Իրանց իրավական դաշտում։ Հիմա դա իրանց գործն է, ոնց որ ասում են, իրանց թիմը, իրանց թիմի անդամը, իրանց ներքին խնդիրները, դա պետության պետությանը, ոչինչ, հիմա Եղամ Նազարյանը կհանգստացնի, պետության մեջ կան մարդիկ, որոնք որ խոսում, կարան խոսել, ես չեմ ուզում խոսել այդ թեմայով, որովհետև նորից եմ ասում, վերջին 1.5 ամսվա ամբողջ ուշադրությունը եղել է բոլորովին այլ խնդիրներ, որը բազմակի անգամ ավելի կարևոր են, քան մնացած հարցերը։ Շատ ավելի կարևոր չէ, նորից եմ կրկնում, այս թափթփուկների ավելի որոշումը, որ արժեցին հայրենիքը, ձեր փոքր հայրենիքը, մեր մեծ հայրենիքը, որոշ ու կյանք է դա արժեցին։ Եվ այս, տեսեք, հիմա շատերը արդեն սկսել են ասել, թե ի դա էլ ինչ շահարկում, հիշում եք, սրանց սպանեցին, նրանց սպանեցին նախկին իշխանությունների ժամանակ, ես եղա, հիմա Վերտո, Կուտոյան, Լեգի Գործերի նախարար, Հայրապետը,
Գոնե սրա մասին է պետք էսօր մտածել։